Լոխի շրջանային բարձության հովանավորությամբ և Լոխի հայաշեն մասնաճյուղային նախաձեռնությամբ ծերունի մերու նվիրված հատուկ հավաքին ընթացքին բացման խոսքը արդասանեց և ձեռերում բարիկալուստ մաղթեց հայաշեն մասնաճյուղի բարձության ադենաբեջ Շաքե Բաղդասարյան, որը սաղթ է նկատի ունենալով, որ Մեծիդան Գիրիգի Արամարաչին Գաթողոսը 2014-ը հրճագած է դարեցներու դարի, բարձությունը պապակեցավ հատուկ ձևով անդրադառնալ այս երևույթին և որոշեց զատկվան հատուկ հավաքույթով մը ուրախություն սերմանել ձեր ներուն սրդերու մեջ։ Իր խոսքի ավարտին Շաքե Բաբասարյան շնորհակալություն հայտնեց Լոխի շրջանային վարչության Վարդուհի Բեգիմեջյան խոհանոցի անցախումբին, ինչպես նաև Սետո Բաբասարյանին։ Ձերունի ներուն հրամցվեցավ ջաշ, զատգվան հատուկ հյուրասիրություն։ Մտնելով դժոխացուցին, Շաքե և Սետո Բաբասարյանները երկով ու նվակով ձերերը ճաշելու հետ ուրախ ժամեր անցուցին ու շնորհակալություն հայտնեցին իրենց հանդեպ ցուցաբերված հոգադարության համար։